Այո, պետք է շատ հստակ արձանագրել, չի կարելի տենց բան անել։ Պետք է հստակ փակվել։ Ով որ, եթե մարդ իրեն չի կապում Հայաստանի հետ, եթե իր կյանքի կենտրոնը Հայաստանը չի, ինչի՞ պետք է Հայաստանը վճարի։ Ասենք բան անենք, մենք մարդիկ ստեղ աշխատեն, Մոնտե Կառլոյում բան անենք, ամենայն հարգանքով սիրում ենք բոլորին, բայց հա, հետո Ես մի բան կարող եմ ասել, տրամաբանությունը կարծում եմ ծնողների քաղաքացիության հետ է կապված եղել, բայց ամբողջությամբ ընդունում եմ, դրա համար էլ այս կարգավորումը անում ենք, եթե իրենց ըստ էության նրանք մեզ չեն համարում մեր մարդկային իրենց չեն համարում մեր մարդկային կապիտալի հարց, իսկ այս բոլոր ծրագրերը մարդկային կապիտալի մասին են, ապա մենք չպետք է ֆինանսավորենք նման քաղաքացիներին։ Միանշանակ, որ պահին այնպիսի հակափաստարկ ի հայտ կգա, որը մեզ կհիմնավորի, որ մենք սխալ ենք վարվում, մենք պատրաստ ենք դա վերանայել, բայց այս պահին նման հակափաստարկ չկա։ Մի բան էլ ասեմ, պարոն վարչապետ, քանի որ այս նպաստներից խոսվեց, գիտեք, որ մենք ունենք նաև երեխայի խնամքի նպաստ մինչև 2 տարեկանը, որը բավական ֆրագմենտացված է այս պահին, կախված նաև քաղաք, գյուղ, աշխատող, չաշխատող մայրերի հետ, եւ այնտեղ էլ կա ի դեպ այս խնդիրը, այս